դարձեք HSBC Bank-ի աջախորդը։ Կամ լինելով մեր աջախորդը, տեղափոխեք ձեր գումարները մեզ մոտ։ Ժամկետային ավանդների նոր պայմաններով։ Ժամկետը սկսած 3 ամսից մինչև 3 տարի։ Տոկոսադրույքը 5-ից 7.5%։ Առաջարկը գործում է միայն հունիսի 1-ից մինչև հուլիսի 15-ը ներդրված նոր միջոցների համար։ Եվ ամենակարևորը, ձեր գումարները ապահով ձեռքերում են։ HSBC, ձեր բանկն ամբողջ աշխարհում։